դրական են ընդունում Բասկերի երկրի խորհրդանի կողմից այսօր ընդունված բանաձևը, որը գալիս է սատարելու միջնորդների ջանքերը ուղղված հիմնահարցի քաղաքակարգավորմանը։ Մեզ համար շատ կարևոր է, որ այդ բանաձևը բանաձևին օժանդակություն են հայտնել խորհրդան ներկայացված հիմնական քաղաքական ուժերը, և այդ բանաձևում նաև շատ հստակ և լուրջ օժանդակություն է հայտնում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կողմից, իշխանությունների կողմից ձեռնարկող քայլերին ուղված երկրի ժողովրդավարացմանը, ինչպես նաև միանշանակորեն նշվում է, որ հիմնահարցի լուծման բանալին կայանում է ինքնորոշման իրավունքի իրագործման մեջ, և առանց Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի հնարավոր չէ լինելու գտնել հիմնահարցի լուծումը։ Կարծում եք, որ այս բանաձևը իր դրական ազդեցությունը կունենա և կնպաստի նաև մեր երկրների միջև հարաբերությունների հետագա զարգացմանը, խորացմանը։